Հայաստանի պետական ագրարային համալսարանը համագործակցում է բազմաթիվ երկրների համապատասխան բուհերի հետ։ Այսօր համալսարանի շատ գործընկերներ ներկա են դահլիճում։ Սայատնովայի ողջ կյանքը նվիրում էր ժողովրդների բարեկամությանը, հատկապես հայ և վրաց ժողովրդների բարեկամությանը։ Մեր խոսք ունի Միլթի մազով, անգաչարավով աչկիրուս, սրտումս ինդի զարումիմ, կուտիսն բարով աչկիրուս, աջավքիս ինչ կետի մարի, կենում ես խրով աչկիրուս, աշխարս աշխարով կշտացավ, իսկի զանից սով աչկիրուս, Սայատնովա, Ունեն գլխեն, վրացեր են տարբերակ, Գուրգեն Դաբաղյան։ Thank you.
Վարդիներ, պարախումբ, գեղարվեստական ղեկավար, հանրապետության ժողովրդական արտիստ Վանուշ Խանամիրյան, հովանավորությամբ Գագիկ Ծաղրուկյան բարեգործական հիմնադրամի, մենակատար Անուշ Մանուկյան. Արցախ.
Dados para Guilherme Urbano, Cardinez para Fundo. Gelen listeden Regalar, Andra Vedasyan Şavuz Akar Artist, Danuş Kanabiryan, Barosuit Gayane Kanabiryan.